Հերացու անվան բժշկական համալսարանական թիվ 1 կենտրոնը իր ինվազիա եւ ընդհանուր սրտաբանական ծառայության ամբողջ կառուցվածքով գտնվում է քաղաքի կենտրոնում։ Կենտրոնը գործում է արդեն վաղուց եւ հագեցված է ժամանակակից սրտաբանական բոլոր հետազոտության մեթոդներով, ինչպես նաեւ բուժական ծառայություններով, բացառությամբ բաց սրտային վիրահատական միջամտությունները։ Կենտրոնի անձնակազմը ամբողջությամբ վերապատրաստված է մասնագիտական բարձր մակարդակի վրա են գտնվում։ Կենտրոնում գտնվում է նաև սրտաբանության Երևանի բժշկական համալսարանի սրտաբանության ամբիոնը։ Մեր մոտ անցնում են վերապատրաստումներ նաև հետազոտության այնպիսի ձևերով, ինչպիսին է էխոսրտագրությունը, ժամանակակից մեթոդները դրանց տիրապետման, ինվազիվ սրտաբանության հետազոտության ցիկլ անցնող ուսանողները եւ արդինատորներն են անցնում մեր մոտ այդպիսի վերապատրաստումներ։ Հետազոտության բոլոր մեթոդների մեջ ընդգրկում են ինչպես ավելի հեշտ դյուրամաչելի, այնպես նաև ժամանակակից, գերժամանակակից բարդ հետազոտության սխեմաներն ու հասարակներից էլեկտրոսրտագրություն, էխոսրտագրություն, արիթմոլոգիական հետազոտությունների առումով Հոլտեր հետազոտությունները, ինչպես նաև ավելի երկարացված ռիթմոգրամաների հնարավորությունը 3 օր տևողությամբ անընդմեջ, որի ժամանակ պացիենտները կարող են ինտերակտիվ կապ ունենալ հետազոտող սրտաբանի հետ։ Մյուս հետազոտություններից ժամանակակից դա սրտի կաթե հետազոտությունն է, համակարգչային շերտագրումը կոնտրաստային նյութի օգտագործումով, և ավելի ամենամեծ ինֆորմացիան, որ կարելի է ստանալ սրտանոթային համակարգի գործնեության տվյալների մասին, դա սրտի մագնիսա-ռեզոնանսային հետազոտությունն է, որի ժամանակ ստացվում են շատ խորը տվյալներ, հյուսվածքների ախտահարման ծավալի, խորոշների չափերի, փականային ախտահարումների, մակարդուկների առկայության, բորբոքային և հետազոտությունը օրիգինալ է նրանով, որ որոշ տվյալներ կարող է ստացվել միայն MRT հետազոտությամբ սրտի։ Կենտրոնի ծառայությունների մեջ շատ կարևոր և առանցքային տեղ է գրավում ինվազիվ սրտաբանության ծառայությունը, որի ծառայությունը ծավալվում է 24 ժամ ամբողջ շաբաթվա 7 օրերի ընթացքում, այսինքն մենք սպասարկում ենք սուր սրտային խնդիրներ ունեցող հիվանդներին, սկսած սուր սրտային ամբողջություն և սրտամկանի սուր ինֆարկտի բոլոր դրսևորումները, այսինքն սուր փուլում հետազոտությունները և բուժական միջամտությունը, ինչպիսին օրինակ կորոնար ստենտների տեղադրումն է հիվանդներին։ Ծառայությունները կարող են մատուցվել ինչպես պետ պատվերի, այնպես էլ այն մարդկանց, որոնք հասանելի չի, այսինքն հնարավոր առավելությունները, խոսքը վերաբերում է պետ պատվերի սահմանում հետազոտությունները, կարող են անցնել վճարովի։ Հիմնական կոնտինգենտը հիվանդների, որոնց մենք սպասարկում են, դրանք նեղ սրտաբանական խնդիրներ ունեցող հիվանդներն են և հարակից այլ հիվանդագին վիճակների հետ առնչվող իրավիճակներ, ինչպիսին օրինակ սրտային խնդիրները շաքարային դիաբետի ժամանակ, սրտային խնդիրները ռիթմի խանգարումների ժամանակ և մեծ մասը հիվանդների, դրանք սուր սրտային խնդիրներ ունեցող հիվանդներն են, որոնցով տառապում են քրոնիկ ծանր սրտային ամբավարարության հիվանդները։ Ժամանակակից սրտաբանության մեջ մեծ ծավալ են արդեն զբաղեցնում են հիվանդները, որոնք ժամանակակից բուժման մեթոդներով կյանքի տևողությունը մեծացել է և պոպուլյացիան, որը ենթակա է սրտային ամբավարարության վերահսկման և բուժման կարգավորման, այդ կոնտինգենտը մեծացել է։
խոսքս վերաբերում է ծանր դժվար վերահսկվող սրտային անբավարարության հիվանդների բուժմանը։